Ղարաբաղյան հակամարտության կարգավորման շուրջ իրավիճակը մոտ է զրոյական կետին։ Նիկոլ Փաշինյանը Իրանում հնչեցրեց բանակցությունները շարունակելու իր պայմանները, իսկ Բաքուն միանգամից մերժումով պատասխանեց։ Հայաստանը շարունակելու է պնդել Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումը։ Հայաստանի կառավարության առաջնային խնդիրներից մեկը բանակցային գործընթացում Ղարաբաղի սուբյեկտության բարձրացումն է։ Այս մասին Իրանի հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանն ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եվ առաջիկայում էլ մենք նախնական խոսել ենք, որ պետք է հանդիպում ունենանք Ադրբեջանի նախագահի հետ։ Դա ըստ էության լինելու է առանց օրակարգի հանդիպում, բայց այդ հանդիպման կարևոր ուղենիշներից մեկը լինելու է բանակցային ֆորմատի քննարկումը, ինչը նշանակում է, քանի դեռ մենք այս ֆորմատի վերաբերյալ համաձայնություն ձեռք չենք բերել, այս շփումները, քննարկումները պաշտոնական բանակցություններ համարել չի կարելի։ Ես ասել եմ, որ հանդես եմ գալիս և խոսում եմ Հայաստանի անունից, որովհետև Հայաստանի վարչապետն եմ, և ես չեմ խոսում Արցախի անունից, որովհետև Արցախի Հանրապետությունն ունի իր իշխանությունը, իր նախագահը, իր կառավարությունը, և բանակցային գործընթացում Արցախի անունից պետք է խոսի Արցախի իշխանությունը։ Սա շատ կարևոր է և մենք ամեն ինչ պետք է անենք, որ Արցախը բանակցային գործընթացում սուբյեկտության նոր մակարդակ ունենա, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Մեկնաբանելով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին կապերի բաժնի պետ Հիքմետ Հաջիևը Ազերթաջի հետ զրույցում ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ձևաչափը հայտնի է, և դրա փոփոխությունը քննարկման թեմա չէ և չի կարող լինել։ Բանակցային գործընթացը վարում են Հայաստանն ու Ադրբեջանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ։ Հայաստանում իշխանափոխությունից հետո Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի 3 ու արտաքին գործերի նախարարների 4 հանդիպումները վառ ապացույց են այն բանի, որ բանակցություններն անցկացվում են այդ ձևաչափով։ Հայաստանի ղեկավարության հայտարարությունները բանակցությունների ձևաչափի փոփոխության մասին բանակցային գործընթացը փակուղի տանելու և տապալելու փորձ են։ Դրա պատասխանատվությունը ամբողջությամբ կրում է Հայաստանը, ասել է Հաջիևը։ Այդպիսի կոշտ դիսպոզիցիայի պարագայում իրավիճակից դուրս գալու 2 տարբերակ կա։ Կամ բանակցությունները սառեցվում են այդ կետում, մինչև չի փոխվում մոտիվացիան, կամ էլ 2 կողմերից մեկի նյարդերը չեն դիմանում ու սկսում են կրակել թնդանոթները։ Հայկական կողմն ասում է, որ իր նյարդերը պինդ են։ Փաշինյանը հայտարարել է, որ պայմանավորվածությունը խաղաղ կարգավորման քննարկման շուրջ է։ Արդյոք ես այսպիսի հնարավորություններ այսօր տեսնում եմ, և կարող եմ ասել, որ այդ խոսակցությունների գործընթացում տեսնում եմ որևէ առաջընթաց։ Ցավոք սրտի, այդպիսի բան ասել ես չեմ կարող, երբ միջազգային գործընկերները գալիս և մեզ հարցնում են, իսկ դուք պատրաստ եք փոխզիջումների, մենք նրանց շատ պարզ պատասխանում ենք, իսկ ձեզ ով է ասել, որ այդ հարցի պատասխանողը և առաջին պատասխանողը պետք է մենք լինենք։ Իսկ Ադրբեջանին հարցնում եք, իրենք պատրաստ են փոխզիջումների, թե պատրաստ չեն։ Մենք այդ հարցին չենք պատասխանի այնքան ժամանակ, մինչև այս հարցին հստակ չի պատասխանել Ադրբեջանը, ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Նա հավելել է, որ Ադրբեջանն ամեն օր խոսում է սպառնալիքներով։ Եթե որևէ մեկը մտածում է, որ կարող է ուժով կամ սպառնալիքով Ղարաբաղի հարցը լուծել, նա չարաչար սխալվում է։ Չարաչար սխալվում է հենց այն պատճառով, որ այդ ասողը չի գիտակցում, որ ինքը գործ ունի ոչ միայն Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլ համայն հայության հետ, որն այսօր առավել միասնական է, քան երբևէ, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Ինչպես են տարածաշրջանի դերակատարները վերաբերվում այս դիսպոզիցիային։ Իրանցի առաջնորդները հանդես են եկել հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման օգտին, իսկ Հայաստանի ազգային ժողովի խոսնակ
Արարատ Միրզոյանը ելույթ ունեցավ Ռուսաստանի Պետդումայի ամբիոնից և ներկայացրեց Հայաստանի ինքնիշխան շահերը։ Նա նշեց, որ հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները այլընտրանք չունեն։ Միևնույն ժամանակ Արարատ Միրզոյանը մատնանշեց ռուս պատգամավորներին, ովքեր Բաքվում մասնակցել էին հակահայկական ակցիաներին։ Արարատ Միրզոյանի ելույթը կարող է նշանակել, որ հայ-ռուսական հարաբերություններն անցնում են նոր մակարդակ։ Եթե ցայսօր Ռուսաստանում Հայաստանի մասին խոսում էին բացառապես արևմուտք Ռուսաստան դիմակայության լույսի ներքո և ով ում հետ է ամուսնանում, ապա այժմ բարձրաձայնվում են հայկական ինքնիշխան շահերը։ Եթե Հայաստանի ինքնիշխան շահերը Ռուսաստանն ընդունի թշնամաբար, ապա դա կլինի ոչ թե Երևանի, այլ Մոսկվայի խնդիրը։ Այդպիսին էր Հայաստանի ուղերձը։ Մոսկվան հարկադրված է դրան արձագանքել, այլապես ստիպված կլինի բացահայտ ընդունել, որ Հայաստանի ինքնիշխան շահերը հակադիր են իր շահերին և դա ռազմավարական գործընկերության ավարտը կազդարարի։ Եվ հայ-ռուսական հարաբերություններում այդպիսի դիսպոզիցիան նույնպես երաշխիք է Արցախյան հարցում Հայաստանի դիրքորոշման համար։ Ադրբեջանն արձագանքելով պաշտպանականից հարցակողական ռազմավարության և փիլիսոփայության անցնելու մասին Հայաստանի պաշտպանության նախարար Տոնոյանի հայտարարությանը, հայտարարել էր, թե հնարավոր չէ իրենց վախեցնել քարոշչական բնույթի հայտարարություններով։ Բաքվի արձագանքը հետաքրքիր է, դրանում առկա ենթագիտակցական համատեքստի առումով։ Ադրբեջանը Հայաստանի նախարարի հայտարարությունը գնահատել կամ չափել է սեփական արշինով։ Այսինքն Ադրբեջանը գնահատել է շարժառիթն այնպես, ինչպես իր հայտարարություններում է՝ քարոշչական բնույթ։ Դա իհարկե երկիմաստ արձագանք է կամ Հայաստանում տեղի ունեցածը խորապես չհասկանալու կամ հակառակը, հասկանալով հանդերձ խնդիրը հենց քարոշչական նկատառումով նեղացնելու դրսևորում։ Ինչ խոսք, անհերքելի է Հայաստանի և Ադրբեջանի միջև քարոշչական պատերազմի արկայությունը, որը սողացող պատերազմի անխուսափելի ուղեկիցն է։ Սակայն պարզունակություն է Հայաստանի պաշտպանության նախարարի հայտարարությունը սեփական արշինով չափելն ու միայն քարոշչության պրիզմայով դիտարկելը։ Բանն այն է, որ Հայաստանի պաշտպանականից հարցակողական կոնցեպտի և փիլիսոփայության անցումը գործնականում այլևս բնական գործընթաց է, որը բխում է Թավշյա հեղափոխության իրողությունից։ Այդ հեղափոխությունն իր բնույթով, տրամաբանությամբ, նաև ուղեկցող առաջնահերթություններով, խնդիրներով ու մարտահրավերներով դատապարտված է հարցակողականության, բոլոր, ոչ միայն պաշտպանական քաղաքականության առումով։ Տնտեսական հեղափոխությունը դա գործնականում պաշտպանական փնփնթոցից նախաձեռնողականության, այսինքն հարցակողական անհատի փիլիսոփայության անցնելու հեղափոխություն է։ Գլխում աղքատությունը ամենևին լոկ սոցիալական կամ սոցիալ-տնտեսական նշանակության հարց չէ, այլ նաև աշխարհակաղակական, ռազմակաղակական խեղճության, անլիարժեքության, զոհի բարդույթի հաղթահարման, պաշտպանական հոգե և մտավոր վիճակից հարցակողական տրամաբանության, կենսափիլիսոփայության անցնելու խնդիր։ Հայաստանում իրավական, օրինական, ժողովրդավարական հասարակարգի կառուցման խնդիրը պահանջում է իշխանության դեմ թվացյալ հարցակողականությունից, իսկ իրականում լոկ այդ իշխանության արկայության պայմանավորված սեփական գոյության պաշտպանողական համատեքստից ու տրամաբանությունից քաղաքացիական հարցակողականության ստեղծարար ռեժիմի անցնելը, երբ համակարգ քանդելու և ապամոնտաժելու փոխարեն քաղաքացիական ինքնակազմակերպման ռեսուրսը ստեղծում է կենսունակության ինստիտուցիոնալ նոր համակարգեր։ Ինչպես կսպասարկի այդ լայն խնդիրները Հայաստանի իշխող վերնախավը, այդ թվում զգալիորեն նոր ձևավորվող, նաև զգալիորեն զրոյից ձևավորվող, ինչպես կսպասարկեն այդ ամենը հանրային քաղաքացիական, քաղաքական ընդդիմության վերնախավերը,
որոնք գործնականում դարձյալ զրոյից ձևավորման և ստեղծարար փիլիսոփայության անհրաժեշտության առաջ են։ Դա իհարկե այլ հարց է, և իհարկե ոչ փոքր հարց, հատկապես կառավարման համակարգի շատ հարցեր առաջացնող աշխատանքի պայմաններում։ Սակայն խորքային համատեքստում Հայաստանում կատարված Թավշյա հեղափոխության ամբողջական արդյունավետությունն ու հաջողությունը պարտադրում է հարցակողականություն կամ մահ բանաձև։ Այլ կերպ ասած, հարցակողական տրամաբանությունը, ռազմավարությունն ու փիլիսոփայությունը հայկական Թավշյա հեղափոխության օրգանական հիմքում են, արյան բաղադրության մեջ, բոլոր, այդ թվում անվտանգային պաշտպանական ուղություններով և Հայաստանի նոր օրգանիզմի ձևավորումը, կայացումը, ամրապնդումն ու կայուն զարգացումը էապես պայմանավորված է գլոբալ պաշտպանական ազգային փիլիսոփայությունից հարցակողականի անցմամբ, ինչը տեղի է ունենում Արցախի շարժմամբ, սակայն կիսատ մնաց պատերազմի հաղթանակից հետո, չամբողջանալով կենսագործունեության այլ ոլորտներում։ Այն, ինչի մասին խոսել է Հայաստանի պաշտպանության նախարարը, այժմ իր խորքային տողատակում թելադրված է շատ ավելի լայն ազգային պետական օրգանական անհրաժեշտությամբ, ինչը մի կողմից ենթադրում է սպառնալիքներին հենց անմիջական ֆիզիկական հարձակմամբ հակադարձելու անհրաժեշտության հնարավորինս բացառում։ Եվ մյուս կողմից, հարցակողական փիլիսոփայություն, որի չափազանց կարևոր նրբերանգն է նաև այն, որ այդ անհրաժեշտությունը գործնականում իր մեծ և հրատապ պահանջարկն ունի նաև միջազգային անվտանգության համակարգի համատեքստում։ Նյութի աղբյուր, լրագիր, AM։